իրանք մտքեր են առանձին։ Սաղմնային տեսքով մինիմալիստական ոճով ու շատ խոսուն Արևիկ Գրիգորյանի մտածրիվն է, այնինչ անհանգստացնում է, ինչը հուզում է, ինչ նուրախացնում է երիտասարդ նկարչուհուն Դալանի պատերին է։ Ազատ տարածքները օդը շատ կարևոր դեր ունեն նկարներում, կարծում եմ։ Արտ գալերեի այցելուները կանգ են առնում Արևիկի գրաֆիկական մտքերի առաջ ու երկար զննում ժամանակակից Հայաստանի ամենաժամանակակից վարպետին, նույնպես ժամանակ է պետք նկարների էությունն ընկալելու համար։ Արարատ Սարգսյանին հիացնում է Արևիկի անկեղծությունը։ Մենակ է աղջիկը, շատ մենակ է, ինքը նկարները արել է ոչ մի բան չմտածելով, որ պետք է ինչ-որ մեկը նայի, ինչ-որ մեկին դուր գա, կամ մի տեղ վաճառի, կամ մի տեղ ցուցադրի։ Իսկական արվեստը մաքուր բան է, դա ժամանակացում, երբ որ դուք ուդ մենակ ես։ Քնած էր, արթնացավ ու այս նկարը տեսավ։ Կարենը իրեն հաճախ է ճանաչում կնոջ գրաֆիկական պատկերներում, ակամա բնորդն է։ Արևիկի ոգեշնչումը երկհանամուսինն է նաև։ Միստիկ բան կա, երբ դու քնած ես, իսկ ինչ-որ մեկը նկարում է, եւ խոսքը ֆոտո նկարության մասին չէ, այլ այսպիսի երկար եւ մանրամասն նկարության։ 40 մտածրիվ պատկեր Արևիկ Գրիգորյանի առաջին անհատական ցուցահանդեսը Դալան Արտ Գալերիում կտեվի մեկ շաբաթ։ Անի Հակոբյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։